Են քանը կարս սրտազանի աչքը ցավում է, տեսնում եք։ Սարմիստանյան, ինչպես եք վերաբերում այս սրտազան պայքարին եւ ինչ է կարծում, արդյոք հնարավոր կլինի հաջողել եւ մեր պետությունն ու պետականությունը այս ձևով պահպանել։ Որ ձևով պահպանել։ Հավաքների միջոցով Նիկոլ Փաշինյանին հեռացնել։ Ես չեմ կարող իհարկե կռահումներ անել, թե ոնց կլինի, ինչ կլինի, բայց բոլորիս նպատակը պետականության ամրացումն է եւ այդ առումով երևի թե մեզ հուշում է, թե ինչ անենք Ալիևը, որ այնտեղից ամեն ժամանակ, հիմա էլ վերջինը Շուշիից հրահրեց եւ ինքը վիրավորեց նաեւ մեր պատիվը, մեր արժանապատվությունը եւ բնականաբար մենք ամեն մեկս իր տեղում, իր գործով պիտի կարողանա մենք մշակույթի ասպարեզում, մյուսը գիտության, մյուսը քաղաքականության եւ այդ ամենը պիտի հենց իշխանություն, ընդդիմություն, ճշգրիտ, ճիշտ, նաեւ սրբազանը, որ օրակարգային հարց համարեց, համերաշխությունը, դա համերաշխություն մեր բոլորի միջև, հաճախ այդ բարերը մենք շատ միամիտ ենք ընկալում։ Այո, եթե իշխանություն արվեստ, իշխանություն ընդդիմություն, եկեղեցի իշխանություն կամ արվեստ եկեղեցի խոտորվում են հարաբերությունները, ամբողջ մեր ժողովուրդն է խոտորվում։ Այնպես որ մենք հորդորում ենք արվեստի մարդիկ, ունե ես իմ գրքերով միասնականություն, այն երդումնա, որ Չարենցն է պատվիրել մեզ, ուժ, միասնականություն, ոգու ամրություն եւ ամեն մեկս պայքարենք մեր պետականության համար։ Այսինքն դուք աջակցում եք ամբողջությամբ այս սրբազան պայքարին։ Մենք բոլորս այդտեղ հարցեր ունենք, օրինակ հենց այս շենքերի հետ կապված վերջերս գլխավոր դատախազությունը մեր կարծիքով երեկել ես կենտրոն հերոստատեսությամբ մեծ հարցազրույց եմ տվել, ուրեմն այո, շատ սխալ վերաբերվում մշակույթի միություններին, ստեղծագործական միություններին, նրանց շենքերի նկատմամբ, ունեցվածքի նկատմամբ, այս բոլորը անհանգստացնում են արվեստագետներին, բոլորին, եւ այնպես որ ես կարծում եմ, եթե մեր պատմությունը մենք գնահատում ենք, իսկ չեն կարող չգնահատել պատմության մեծագույն արտահայտությունը հայ ժողովրդի մշակույթն է եղել, եւ այսօր մեր անձնագետի մշակույթը նրա նկատմամբ վերաբերվում է նաեւ նշանավորում, թե ինչպիսին ենք մենք հիմա եւ ապագայում տեսնում մեզ։ Ահա այսպիսի վերաբերմունք մենք ուզում ենք, որ շարժումը շատ առարկայական, ինչպես երեկ արտաքին գործերի վերաբերյալ եղավ Վագն Մելիքյանի, ուրեմն խոսքը, օրակարգերը ճշգրտվեն, օրինակ օրակարգերի մեջ սրբազանի հաշտության այդ ոգին, բայց ճիշտ հասկանանք, որն է հաշտությունը բոլորիս միջև, բոլորիս եւ իրար հետ, առանց ծեծու ջարդի, առանց արյունի, առանց բանի կարողանանք քաղաքական եզրակացության գալ, եւ մենք էլ մշակույթի գործիչներս օգտակար լինենք մեր գրքերով, որը չեն կարդում, մեր խոսքերով, որը հաճախ չեն լսում, եւ մեր ընդհանուր վերաբերմունքով սփյուռ Արցախ, Հայաստան, եւ այս ամենը ոչ թե մենք աղճատենք, այլ այդ բոլորը գումարման բերենք, այդ ուժն ենք մենք ընդունում, այդ ուժի հավատավորն ենք մենք։